Պետրոս Ծառուկյանն առաջարկում է, որ իշխանականները չչարչարվեն, ժամանակ չկորցնեն։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանի խորհրդական Կամո Արեյանին, որ 90-ականներից քաղաքապետարանում տարբեր պաշտոններ է զբաղեցրել, խնդրեն իրենց կպատմի նախկինում ով ինչ է գողացել։ Քննիչ հանձնաժողովը պատժիչ լծակ չունի։ Պարզապես քաղաքապետարանի ամբիոնից կխոսեն ու գնահատականներ կտան նախկին իշխանությունների օրոք ընդունված որոշումներին։ Սա ձևական բնույթ է կրում։ Քաղաքացիական պայմանագրի այս քայլը անլուրջ է, նախընտրական աղմուկ, որ նորից նախկինների թալանից խոսեն, ասում է ավագանու ընդդիմադիր Ազգային առաջընթաց խմբակցության անդամ Պետրոս Ծառուկյանը։ Իսկ ինչ են արել իրենք, հանրությունը ուզում է նաև քաղաքացիական պայմանագրի արածի մասին լսել։ Կապերը լրիվ հստակ կա եւ շատ հեշտությամբ քրեական գործով էս կարող են վերադարձնել։ Ինչու չեն ալել այսքան ժամանակ, հիմա ինչ են հրապարակում, ինչ ուսումնասիրենք, բոլոր ուսումնասիրեցա, բոլոր փաստեր մենք տեղյակ ենք։ Մեզի ցույց տալու բան չունեք, խոսալով նախկինների մեղադրելով դուք չեք կարող առաջ գնաք եւ ժողովուրդն կարծում եմ հասկանում են սա, արդյունքներ չի տալու։